Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարություն ԲԴԽ կոռուպցիայի հանձնաժողով է, չգիտեմ ինչ է, ԱԱՑ դատախազություն։ Ես ձեր բոլորի փոխարեն գետինն եմ մտնում։ Ես ամաչում եմ, որ ունեմ ձեզ նման մտքից ու ուղեղից չոլախ, քոր, լալ, մի խոսքով հաշմանդամ կառույցներ, որ ունեմ ձեզ նման աննամուս օրգաններ, որ թույլ եք տալիս, որ մի կին ամիսը մի անգամ մի քանի րոպե Երևան արենայում արհամարի բոլորիդ, ծալած ունենա բոլորիդ ու գնա իր գործին։ Մեր պապերն ասում էին, նամուսը տվել են շներին, շները չեն գերել։ Ախմախ շներ են եղել, բան չեն հասկացել։ Հիմիկվա շները լավել ուտում են, մարսում էլ են։ Չկա աշխարհում մի բան, որի դեմ հակազդեցություն չլինի։ Չկա ընդամենը երկու բան՝ գրագիտություն և ցանկություն։ Տիգրան Սիմոնյան։ Դարի մերժվածը այն, որ Արսենալի մասին է խոսում, այն, որ ապրիլի 2-ին, լսելով ադրբեջանական հարձակման մասին, ճվճվոցը գցեց, թե բա մեր ունեցածը 80-ականների զենք է, մի մուննատ, մի զունատ, այդում վրա է հուպուր-հուպուր գալիս, անցել ընդամենը 7 տարի, ու քիթ քաշողած ցեղից սերված մերժված Սերժոն մոռացել է իր ճվճվոցի մասին, խոսում է թողած Արսենալի մասին։ Ու առաջանում է հարց, երբ նույն երևույթի մասին Մարտ Արարածը հնչեցնում է երկու հակադիր կարծիքներ։ Չի նշանակում արդյոք, որ երկուսից մեկում եղել է ոչ ադեկվատ վիճակում, կամ 2016-ի ապրիլի 2-ին, կամ ցուտասանության ռեկորդները գերազանցած գիրքը գրելու ժամանակ։ Ամենահավանականը այն է, որ այդ անձնավորությունը երբեք ադեկվատ վիճակում չի լինում։ Իսկ Արսենալ ասելով, այս մերժված անձնավորությունը նկատի ունի Հայաստան ներգրված այն մետաղի ջարդոնը, որ զենքի անվան տակ ներգրելով փաստաթղթերով զինեցին բանակը, իսկ իրականում թալանեցին պետական բյուջեն ու դարձան միլիոնատերեր։ Արդյունքում ունեցանք այն, ինչ որ ունեցանք։ Սրան նմանները վաղուց պետք է հայտնված լինեին ճաղերի ետևում, սակայն այսօր հանդես են գալիս հերոսապատումներով, խեղաթուրում պատմությունը, փչացնում սերունդներին, ապականում օդը։ Լավ, ինչքան պետք է շարունակվի սրան նմանների վայրահաչոսները։ Տիգրան Սիմոնյան։ Վայրագ մարդակերները հարձակվել են հարևան ինքնիշխան պետության վրա։ Բնակավայրերը հավասարեցնում են հողին, կոտորում են անզեն բնակչությանը, մասնատում երկիրը, հոխորտում ողջ առաջադեմ մարդկության վրա, իրենց գործողությունները որակելով պայքար ֆաշիզմի դեմ։ Միևնույն ժամանակ մեր երկրի դեմ ակնհայտ դավաճանական գործողություններ իրականացնողներին ընդամենը անցանկալի անշճանաչելու փաստին վիզիտիլի բացասական է վերաբերվում։ Դրանց անլվա փնթի մամլոխ խոսնակը ու ԱԳՆ-ի կուկուշկեն արդեն անտանելի են։ Շատ արդար են, աստվածահաճո արդար, այնքան, որքան արդար կարող են լինել հարբեցող ծնողներից ծնված հարբեցող զավակների, հարբեցող թորների, հարբեցող ծորները։ Զոյա Թաթևոսյան։ Արձանագրենք, փաստորեն կարելի արձանագրել, որ Ռուբեն Վարդանյանը մինչև ՌԴ-ի և Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցք փակելը սխալ կարծիք է ունեցել հայ ժողովրդի մասին։ Թաթարստանի կարգավիճակով Հայաստանը տեսնող Ռուբեն Վարդանյանը միգուցե հենց այդ կարծիքի վրա էլ հիմնվելով Պուտինի հետ համատեղ ճանապարհային քարտեզ էին մշակել ու Պուտինը սրան ուղարկել էր Արցախ, որ Ադրբեջանի հետ համատեղ փակեն Լաչինի միջանցքը, կարծելով, որ Արցախի ժողովուրդը հացի խնդիր կունենա և հանուն ստամոքսի կհարցակվի Հայաստանի իշխանության վրա, որպեսզի այդ ճշմարտ տակ Հայաստանի իշխանությունները գնային Սյունիքում տարածքային զիջման։ Թաթար Ռուբոն այս արտահայտությունը ինչքան էլ փորձի այլ կոնտեքստով օգտագործել, միևնույն է, սա միանշանակ այն է, ինչ գրեցի. Թաթարը, Պուտինը, Ալիևը հիմնվելով հենց այս կարծիքի վրա, որ սոված հայը մարդկուտի, ապա համատեղ փակել էին Լաչինի միջանցքը, ու այժմ սա ընդունենք որպես խոստովանություն, որ իրենց պլանը չի հաջողվել կյանքի կոչել, քանզի սուտ է այն, որ սոված հայը մարդկուտի։ Հայկ Թորոյան։ Կարմիր բանակային Ռուբեն Վարդանյանը ապագա հայկական համաժողովի ժամանակ իր ելույթում ասել է. «Շատ եմ լսում, որ ասում են՝ եկեք մի բան անենք։ Ուզում եմ վստահեցնել, որ այս շրջափակումը ցույց տվեց մի շատ կարևոր բան. սուտ է, թե հայը մտածում է միայն ուտելու և փորը լցնելու մասին»։ Լուրջ եմ ասում, «Էս երևի իրենք իրենց են սենց մտքեր հորինում»։ Էս ռուսական Մարգարին Վարդանյանը երևի տեղյակ չի հայոց պատմությանը, որ 1990-ականներին մենք մի քանի տարի շրջափակման պայմաններում ենք ապրել, ընդ որում ոչ միայն Արցախը, այլ նաև Հայաստանն էր 4 կողմից շրջափակված։
Տեղյակ չի, որ պատերազմի տարիներին օրը 200-250 գրամ հացով են գյոլա գնացել ու մտածել ենք ոչ թե ուտելու եւ փորը լցնելու, այլ ռազմաճակատում մեր զինված ուժերի, զինվորների ապահովվածության, Արցախահայության անվտանգության մասին։ Մենք նման տարապանքների ու զրկանքների են գնացել, դիմացել ծանր պայմաններին, հանուն այն հաղթանակների, որ մեր տղերքն էին կռվում ճակատում։ Մեր բերանի հացը կտրել ենք, ուղարկել հակառակորդին դիմագրավող հերոսներին ու չենք նվնվացել դրա համար, չենք տրտընջացել։ Այս ամենի մասին Ռուբեն Վարդանյանը տեղյակ չի։ Ո՞վ է ասել, երբ է ասել, որ հայը մտածում է միայն ուտելու մասին, որտեղից վերցրեց։ Չգիտեմ, ինքն ինչի մասին է մտածում, բայց հային, որ գրամոլություն վերագրելուց թող հեռու մնա։ Դու էլ գնա պատմություն ուսումնասիրիր, հետո հայերի մասին մտքեր հայտնիր։ Սերիկ Գևորքյան։ Արսեն Ջուլֆալակյանը գրել է. Հետաքրքիր է հանդրությունը, գրեթե երբեք դասեր չի քաղում պատմությունից։ Առնվազն 20-21-րդ դարի պատմությունը ցույց է տալիս, որ պետությունները հատկապես փոքրերը գրեթե երբեք չեն շահում հեղափոխություններից։ Անկախ այն բանից, թե որքան են արտաքին ուժերի մասնակցությունը այս կամ այն հեղափոխությանը, փաստ է, որ դրանք տեղ են ունենում իշխանությունների լուրջ թերացումների պատճառով։ Արտաքին ուժերն էլ օգտվում են հանրային հիմնավոր դժգոհություններից, օգնելով իշխանության գալ իրենց համար հարմար խմբերի։ Մի հատ հարց տամ այս մեր սպորտսմեն, պատմաբան, ճակերտավոր Արսեն Ջուլֆալակյանին. Իսկ ինքը դասեր քաղել ես պատմությունից, հաշվի առնելով այս քո ասածները հեղափոխությունների մասին։ Եթե հեղափոխությունների վնասակարության մասին են խոսում, մի հատ էլ հարց տամ. իսկ 1998-ի հեղաշրջումից Հայաստանը շահել է, թե վնաս է կրել։ Իր տրամաբանությամբ հաստատ վնաս է գրել, բայց որ սպանես էլ ինքը նման բան չի ասի։ Հիշում եք, վերջերս Անահիտ Բախշյանին ամոթանք տվեցինք, որ լայքել էր քոչարյանական ֆանատներից մեկի ստատուսը, որտեղ արդարացրել էին 2008 թվականի մարտի 1-ի սպանդը։ Իբր թե, որ ժողովրդի վրա չկրակեին, Արցախն արդեն այն ժամանակ էին հանձնելու։ Լայքողներից մեկն էլ Արսեն Ջուլֆալակյանն էր։ Այսինքն, մարդը 1998 թվականի հեղաշրջմամբ իշխանություն զավթած ուժերի կողմից 2008-ի մարտին ժողովրդի վրա բանակ հանելն ու կրակելը ճիշտ բան է համարում։ 1998-ի հեղաշրջումը չի դատապարտում, բայց ահա 2008-ի ընդդիմության դեմ բռնությունները ողջունում է։ Եվ 1998-ի հեղաշրջումը եւ 2008-ի սպանդը սոսկալի վնաս են հասցրել Հայաստանին ու Արցախին, մեր երկիրը տարիներով ետ են շպրտել։ Ու այս մարդը պատմության այս էջերից ոչ մի դաս չի քաղել, ու հիմա եկել հանրությանը մեղադրում դասեր չքաղելու մեջ։ Դե բարև ձեզ, գնացեք պատմություն սովորեք։ Մի անեկդոտ կա, 10-ը հաղորդում է, վերջին երկու ամսում Բուրիկա Ֆասոյում 14 հեղափոխություն է եղել, ԽՍՀՄ-ը ողջունում է 3-րդ, 7-րդ և հատկապես 12-րդ հեղափոխությունները։ Հիմա այս մեր ջահելն է, Սերիկ Գևորքյան։